ՆԱՏՕ-ի հատուկ ստորաբաժանումները Լիտվա-Բելառուս սահմանին Գրիֆին Սթորմ ավանդական զորավարժություններ են անցկացնում։ Գերմանիայի զինուժի հրամանատարներն են այն ղեկավարում։ Հյուսիսատլանտյան դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը զորավարժությունների առաջին փուլին հետևելուց հետո հայտարարել է, որ մարտական բարձր պատրաստվածություն ունի ՆԱՏՕ-ի զորքը։ Դաշինքում զգուշացնում են, որ Բելառուսի տարածքից կարող է հարձակում լինել Լեհաստանի ու Լիտվայի վրա։ Զորավարժություններով մենք հստակ ուղերձ ենք հղում մեր թշնամիներին։ ՆԱՏՕ-ն պատրաստ է պաշտպանել դաշնակիցների տարածքի յուրաքանչյուր թիսողը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը զգոնության կոչ է արել դաշնակիցներին, հատկապես որ Ռուսաստանում զինված ապստամբության փորձառած վագներցիները Բելառուս են մեկնել ու ըստ Ստոլտենբերգի ամրացրել են Մինսկի պաշտպանական դիրքերը։ Պրիգոժինը տեղափոխվել է Բելառուս ու ամենայն հավանականությամբ Պրիգոժինի ուժերի մի մասը տեղակայվելու է Բելառուսում։ Ստոլտենբերգի հայտարարությունից մի քանի ժամ անց համացանցում տեղեկություն շրջանառվեց, որ Վագներ ջոկատի հրամանատար Պրիգոժինը Մինսկից Մոսկվա է թռել։ Տեղեկությունը հայտնել է Բելառուսկի գայուն մոնիտորինգային խումբը։ Վագների մարտիկները Մինսկ մեկնելուց հետո սկսել են սպառնալից ելույթներ ունենալ, թե Բելառուսին սահմանակից երկրները հանգիստ չեն ունենալու։ ՆԱՏՕ-ի կոնտինգենտը պոստո շոկե, կա կա վսյո պոլուչիլոս։ Հիմա ՆԱՏՕ-ի կոնտինգենտը տագնապած է։ Լեհերը արդեն խելագարվում են։ Բելառուսը հիմա աշխարհի ամենամարտունակ ստորաբաժանումն ունի։ Վաշինգտոնում փորձում են Վագներցիների հարցերը այլ կերպ լուծել։ Տապալված ռազմական հեղաշրջումից հետո Միացյալ Նահանգները ուշադրության կենտրոնում է պահում Պրիգոժինի ու նրա խմբավորման անդամների շարժը։ Մենք ուշադիր հետևում ենք Վագների գործունեությանը, թե Ուկրաինայում, թե Աֆրիկայում եւ աշխարհի ցանկացած վայրում, որտեղ նրանք կարող են լինել։ Մենք նրանց պատասխանատվության ենթարկելու գործողություններ ենք ձեռնարկում։ Մի քանի Վագներցիների դեմ արդեն պատժամիջոցներ է կիրառել Վաշինգտոնը։ Ըստ Միացյալ Նահանգների, նրանք կապ ունեն Վագներ մասնավոր ռազմական ընկերության եւ դրա հիմնադիր Եվգենի Պրիգոժինի հետ։ Հասմիկ Սերոփյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։